Ադրբեջանի գլխավոր դատախազությունը հայտարարել է, որ կձերբակալեն Արայիկ Հարությունյանին։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը հայտարարել է, որ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հնարավորինս սեղմ ժամկետներում կկալանավորվի և կհանձնվի հետաքննությանը։ Հետաքննությունները շարունակվում են Հարությունյանը, ով ներկայանում է որպես ինքնահռչակ ռեժիմի առաջնորդ, հնարավորինս սեղմ ժամկետներում պատասխանատվության կենթարկվի հատուկ ծառայությունների օպերատիվ և հետախուզական գերատեսչությունների կողմից, ասել է Ադրբեջանի գլխավոր դատախազության քնչական վարչության պետ Նեմատ Ավազովը այսօր կայացած մամուլի ասուլիսում։ Նա նշել է, որ 2020 թվականի աշնանը Արցախյան պատերազմի ժամանակ Արայիկ Հարությունյանը սոցիալական ցանցերում խոստովանել է, որ ինքն է եղել Գյանջա քաղաքի վրա բազմակի հրթիռային հարձակումների նախաձեռնողը, որոնց հետևանքով խաղաղ բնակիչներ են զոհվել։ Այդ կապակցությամբ նրա դեմ քրեական գործ է հարուցվել Ադրբեջանի քրեական օրենսգրքի տարբեր հոդվածներով։ Սոնա Արշունացին իր Facebook-յան էջում գրում է. «Ժողովուրդ ջան, տարիներ շարունակ ինձ մտահոգել է և միայն հիմա եմ ստանում պատասխանները, թե ինչպես է եղել, որ Տիգրան Մեծի ծովից ծով Հայաստանից մի կետ ենք մնացել աշխարհի քարտեզին. Հիմա անգամ այդ մի կետի գոյության հարցնելը դրված հարցականի տակ. Ինչպես կարելի է հանգիստ սրտով ապրել, հատկապես այս 44-օրյա պատերազմի պարտությունից հետո, երբ շատ բան բացահայտվեց, որ մեր ազգի մեջ այնքան դավաճաններ կան, որ հողի համար կարող են թշնամուն տվյալներ փոխանցել, որ շուրջ 20 տարի մեր երկիրը ղեկավարել են հանցագործ Ղարաբաղյան կլանի երկու ազգադավ նախագահներն իրենց մաֆիայով, այն որ Հայաստանը թալանեցին փաստորեն չէին կշտացել, Արցախի ազատագրված 7 շրջաններն էլ միլիարդներով ծախեցին մայր և որդի Ալիևներին, դեռ Մեղրու հարցն էլ օդի մեջ է կախված, դրա համար էլ Ալիևը երկու ոտքը մի կոշիկի մեջ դրած Մեղրին է պահանջում, ավելին ահաբեկում է, չտվեցիք պատերազմով կվերցնեմ, վստահ եմ հենց այնպես չի ահաբեկում, բայց ինչպես Արցախի տարածքների, այնպես էլ Մեղրու պահով, Ալիևը խիստ գաղտնի է պահում, որ Քոչն ու Սերժը միլիարդներով ծախել են իրեն, այդ գործարքից տեղյակ էին Պուտինը, Ալիևը, Քոչն ու Սերժը, Ղարաբաղյան կլանը, քանի որ չէր սպասում Նիկոլը հեղափոխություն կանի և իրենց կկանգնեցնի փաստի առաջ, որ չեն կարողանալու հայր և որդի Ալիևներից վերցրած միլիարդների պարտքերը փակվեն, ազատագրված տարածքները հետ տան, այս պատերազմը սարքեցին, այս պատերազմով ծրագրված էր լուծել երկու հարց, Ալիևի պարտքերը փակել և պատերազմական վիճակն օգտագործել Հայաստանում հեղաշրջում անելու Նիկոլին տապալելու համար, Ալիևը պատերազմի որոշումը կայացրեց հենց այն պահին, երբ զգաց Նիկոլը հողտվող չէ, ավելին Գերմանիայում կազմակերպված Փաշինյան Ալիև ասուլիսին մեր վարչապետը պարզ ասաց, որ այդ ազատագրված տարածքները ծառայելու են որպես բուֆերային գոտի Արցախի ժողովրդի անվտանգությունը ապահովող։ Ալիևը հասկացավ, որ Նիկոլի հետ բանակցելը հնարավոր չէ ոչ էլ խաղաղ ձևով հող ստանալը, իսկ իր և հորտված միլիարդները Քոչից և Սերժից չի կարող հետ ստանալ, նրան մեր հողերն էր պետք և միակ միջոցը պատերազմելն էր, և քանի որ վստահ չէր կարող հաղթել, ներքաշեց նաև Թուրքիան և Սիրիայի ահաբեկիչներին, որ ավելի վստահ լիներ իր հաղթանակի մեջ, թավանի տակ մնացած Քոչն ու Սերժն էլ իրենց հերթին դավադրություններ սարքեցին, որ անպայման պարտվենք և իրենք իրենց միլիարդների պարտքերը փակվեին, Ղարաբաղյան կլանի Հայաստանի և Արցախի ողջ թիմերն իրենց գործակալներով անցան գործի, որ անպայման պարտվենք և իրենց հաջողվեց, պատերազմից անցել է 1.5 տարի և ահա վերջապես ԱԱԾ-ին հաջողվեց հայտնաբերել մեր պարտությանը օգնող 19 դավաճանների, իսկ թե ինչու մեր ռազմավարական գործընկեր Պուտինը մատը մատին չտվեց 44 օր, քանզի նա էլ գիտեր, որ հողերը վաղուց ծախված էին, հենց դրա համար էլ ձեռնպահ մնաց խառնվել պատճառաբանելով, թե իբր Արցախի հետ ռազմավարական գործընկեր չէ, և սպասեց այնքան, մինչև ազերին մտավ Շուշի, որ Ալիևի կյանքի երազանքն էր եղել, միայն այդ դեպքում Ալիևը կդադարեցներ պատերազմը, այդպես էլ եղավ, այս պատերազմին Ալիևը երկար էր պատրաստվել միլիարդների զենքեր գնել, բայց դարձյալ վստահ չէր, որ կհաղթի հայկական բանակին, և պատահական չէր, որ խաղի մեջ ներքաշես Թուրքիային և ահաբեկիչներին, բայց պետք է նաև ասեմ, որ այս պատերազմում մեր պարտության գլխավոր պատճառը ոչ թե անօթաչուներն ու բայրակթարներն էին կամ սիրիացի ահաբեկիչները, այլ ներքին տականքի դավադրությունը պատերազմի դաշտում, այդ մասին պատերազմից հետո շատ բացահայտումներ արեցին հրամանատարներն ու կռվող զինվորները, և ահա վերջապես շատ սպասված բացահայտումը ԱԱԾ-ի կողմից 19 դավաճանների հայտնաբերումը, ովքեր փողի դիմաց պատերազմի օրերին տարբեր տվյալներ են փոխանցել թշնամուն, որն էլ դարձավ մեր պարտության հազարավոր զոհերի գլխավոր և բուն պատճառը, բայց վստահ եմ, այդ թիվն ամբողջական չէ, քանզի պետք է վերևները տանող հետքերը բացահայտել, ովքեր անմիջական կապ են ունեցել պատերազմի դաշտում տարածվող լուրերի հետ, թե զենքերը վայր դրեք, Նիկոլը հողերը ծախել է և նա
նահանջի հրաման են տվել։ Այս դավադրության ամբողջ շղթան պետք է բացահայտվի ընդհուպ մինչև բուրգի գագաթը։ Իսկ այդ բռնվածների հորինած Facebook-յան ծանոթությունները միֆ են, ուղղակի որպես շղարշե ծառայում թաքցնելու իրենց պատվիրատուներին։ Ողջ ազգն է սպասում այդ բացահայտումներին, թե ովքեր են ծախել Արցախի հողերը, կամ ինչու տեղի ունեցավ 44-օրյա պատերազմը և մեր պարտության մեջ, ինչ դերակատարություն ունեցավ այդ պատերազմում մեր ռազմավարական գործընկեր Պուտինը, և դեռ մինչև օրս էլ ունի արդեն Հայաստանին վերաբերվող։ Ողջ ազգի համար շատ կարևոր է բացահայտվեն 44-օրյա պատերազմի պարտության բոլոր հանգամանքներն ու պատճառները։ ԱԱԶ-ից պահանջում ենք, որ բացահայտումը տանեն մինչև վերջ և մերկացվեն այդ 19 պատվիրատուները, հրապարակվեն անունները բուրգի գլխին կանգնած դավաճաններին, քանզի ԱԱԾ-ի բացահայտած 19 դավաճաններն ուղղորդվել են ինչ-որ կետից, երկար ենք սպասել այս դավաճաններին տեսնել բացահայտված, այս 19 բռնվածների ցուցմունքներն ինչ-որ Facebook-յան ծանոթություն, ինչ-որ աղջկագայթակղություն, ինչ-որ գումարի խոստում, ամբողջը միֆ է, շղարշ չբացահայտելու իրական պատվիրատուներին, հենց դրա համար էլ քոչի փողերով ազգային ժողով լցված ռևանշիստները, լավ իմանալով, թե այդ 19 դավաճանների ցուցմունքներից ինչեր են բացահայտվելու, թե ովքեր են բուրգի գագաթի գլխավոր դավաճանները, դրա համար էլ հրաժարվեցին ազգային ժողովի երկու ռևանշիստ խմբակցությունը, Անդրանիկ Քոչարյանի 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ՀՀ ԱԺ-ի քննիչ հանձնաժողովի աշխատանքներին չցանկացակ մասնակցություն ունենալ այդ կարևորագույն աշխատանքներին։ Ամեն բան պարզ է, ինձ համար էլ այս պատերազմից պարզ դարձավ, թե ինչու ենք ծովից ծով երկրից այս մի կետը մնացել աշխարհի քարտեզին։ Զարմանում եմ խորհրդարանում դոշ ծեցող հայրենասիրության բոցերի մեջ այրվող դաշնակների կեցվածքից, որ ամեն անգամ պատե անպատե առիթով մեր վարչապետի երեսին շպրտում են կապիտուլյանտ հողատու դավաճան բառերը, բայց Անդրանիկ Քոչարյանի 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ՀՀ ԱԺ-ի քննիչ հանձնաժողովի աշխատանքներին չցանկացան մասնակցություն ունենալ այդ կարևորագույն աշխատանքներին, թե իրենք լավ էլ գիտեն, ովքեր են իսկական դավաճանները, ինչպես կարող են կտրել այդ ճյուղը, որի վրա իրենք են նստած։ Ինչպես ասում են, գող սիրտը դող, այ հենց դրա համար էլ Քոչն ու Սերժն արգելել են մասնակցել այդ հանձնաժողովի աշխատանքներին, իսկ այդ ճորտերը քանի գլուխ ունեն, որ դեմ դուրս գան իրենց շեֆերի հրամաններից։ Ժողովուրդ, գիտեք ինչ եմ երազում, որ ԱԱԾ-ի քննիչները լինեն պրոֆեսիոնալներ, հայրենասերներ, որ հետևողականորեն և պատասխանատվությամբ այդ 19 դավաճաններից կորզեն իրենց պատվիրատուների անունները և բացեն այն ողջ շղթան, որը տանում է բուրգի գագաթը։ Արձանագրում է շնորհակալություն դրա համար։ Իսկապես սրանով կարծես թե այս բլոկը կարելի ասել հարցի, որը վերաբերում էր մակագրման համակարգին, ինձ վերջին պատասխանն էլ կարելի ասել ամբողջությամբ հենց թույլ տվեց ամփոփել այս հարցը։ Ես հիմա անդրադառնամ կարգապահական վարույթներին, պարոն Վարդազյան։ Եկեք մի հետարքիր վիճակագրական տվյալ ասեմ։ 2021 թվականին արդարադատության նախարարի կողմից հարուցվել և բարձրագույն դատական խորհրդին է հասցեագրվել 23 կարգապահական վարույթ։ 2020 թվականին 13 կարգապահական վարույթ, 2019 թվականին 5 կարգապահական վարույթ։ Խնդրեմ նաև այս տվյալին էլ մեր հայրենակիցները ևս ուշադրություն դարձնեն։ Եթե նայում ենք վիճակագրական պատկերը 01/11/2020 թվականից մինչև 2021 թվականի 21 դեկտեմբերի, թիվը կազմել է 35։ Այսինքն 2020 թվականի նոյեմբեր ամսից կարելի ասել մեծ ակտիվություն է նկատվում արդարադատության նախարարի կողմից կարգապահական վարույթների։ Կարծում եմ այս ժամանակագրությունն էլ բնավ պատահական չէ, բայց պարոն Վարդազյան, եկեք սկսենք հետևյալից։ Ինչ եք կարծում, ինչով է պայմանավորված այս կարգապահական վարույթների շեշտը։